Եկ տեսնենք, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Արևմտյան դպրոցի բնագիտության լաբորատորիա եք եկել։ Ընդհանրապես ոնց որ լողի եք եկել, չէ՞, մի մասն է լողում են։ Շատ լավ է։ Հիմա այս մասի հետ ինչ ենք անելու, բույսերին կճանաչենք, մի հատ բույսը միասին կտնկենք։ Սիրում եք բույսեր։ Իսկ կա ինչ-որ մեկը, որ տենց բույսերի հետ շատ ավելի մեծ սեր ունի և տանը լիքը բույսեր ունի։ Սարանում ունեք հաստատ։ Դու էլ կունենաս քոյին։ Լավ։ Գնացինք ներս, եկեք։ Ալի։ Ալի նայենք։ Բարև ձեզ։ Տեսեք, իրենք առանձին այստեղ աշխատում են։ Այս երեխեքն, ովքեր շատ սիրում են բույսեր, ընտրել են բույսերի խնամք, կենդանիների խնամք նաև որոշ դեպքերում։ Հիմա իրանք այստեղ առանձին աշխատում են։ Եկել ենք տեսնենք մեր հարավային դպրոցի որ դասան է, ընկեր Գոհար, առաջին դասարանի երեխեքն են։ Ուզում են միասին ծաղիկ տնկենք, սովորեն ինչպես ճիշտ ծաղիկ տնկել։ Ուզում եք։ Ես էլ ձեզ այդ ծաղիկը կնվիրեմ, կտանեք ձեզ հետ ձեր դասարան։ Հունվարի ճամբարին մի խմբով կգանք, կտեսնենք ձեր ծաղիկը ոնց է աճել, դրա համար դուք պիտի իրեն խնամեք։ Սովորենք ճիշտ խնամել, լավ։ Տալ, ես կտամ, եթե հնարավոր չէ, ես կառաջարկեմ։ Նարեկ արդեն ձեզ լիքը առաջարկներ ունի։ Տեսեք, հələ ինչ է, որն եք հավանում շատ։ Գիտեք սա ինչ է, եկեք, այս ծառը, ո՞վ է ճանաչում, սա ծառ է, որ ապագայում դուրս է գալու դուրս։ Գիտեք, ճանաչում եք տերևը, նայեք, ինչին է նման, ինչի տերևը։ Կաղնի։ Կաղնի, ո՞վ ասեց, այո։ Այո, ապրեք, շատ ճիշտ է, կաղնի։ Մենք այնտեղ էլ կաղնի ունենք։ Այս կակտուսին լավ եք ճանաչում, ճիշտ է, իսկ ես անցա կողքով, չնկատեցիք, ինչ ասամ։ Ես մի հատ տեսնեմ։ Ինչ։ Չէ, ծառ չի, հələ հոտ քաշի։ Ինչի հոտ է կոր։ Պարզ է, այստեղ։ Հələ հոտ քաշի։ Երև ասեցի։ Բանջարեղեն է, հուշում անեմ։ Ինչի հոտ է կապ։ Ինչ հոտ է։ Լոլիկի հոտ զգացի։ Լոլիկի սկսածինները։ Այս հումուսը, երեխեք, հումուսը գիտեք ինչ է, նայեք, հələ ինքը ինչ ձևի հող է։ Նայեք։ Ինքը, երբ որ աշունը տերևները թափվում են, մենք չենք հիմա իրանց հետ ինչ անենք, հավաքում ենք, չէ՞։ Որովհետև սիրուն չի լինի, եթե տես թափված մեր տարածքում մնա, վնաս չի տա, բայց սիրուն չի լինում։ Հավաքում ենք, միտեղ կույտ ենք անում։ Այ մենք այդ կույտ արած բոլոր տերևները խտեցրել ենք, նենց ենք արել, որ իրենք լավ խտել են ու ստացել ենք հումուս։ Հումուսը սնունդ է բույսերի համար։ Այս բոլոր բույսերը որպեսզի լավ աճեն, իրենց այս հումուսից պետք է։ Ոնց որ դուք հաց եք ուտում, որ մեծանաք, չէ՞, դա սնունդ է ձեզ համար։ Իրենց սնունդն էլ այս հումուսով հարուստ հողերն են։ Ես որ տնկենք հիմա, այս հումուսով հարուստ հողի մեջ կտնկենք, կզգաք տարբերություն, ինչքան արագ ու լավ է աճում։ Իսկ ընտրեցիք դուք ձեզ համար ծաղիկ, որից եք ուզում ձեր դպրոցի դասարանի համար։ Այնտեղ էլ կա, ուզում եք մի հատ էլ այնտեղ։ Անունը Պախիստախիս է, ինքը շատ նուրբ, նրբանկատ բույս է։ Ես շատ աղմուկի դեպքում չի կարողանում աճել ու ծաղկել։ Երբ որ դրեցինք վերևում ամենաաղմկոտ տեղը, տեսանք լավ չի աճում, իջեցրել ենք մեզ մոտ, հիմա այս վիճակում է, լավ աճում է։ Ինքը շատ նրբազգաց է, շատ, ամեն փոքրիկ աղմուկից, ամեն հատ դիպչելուց, ամեն բանից շատ նեղացկոտ է։ Եվ սիրում է, որ ամեն օր տակը մի փոքրիկ ջուր լցնես, շատ սիրում է խոնարհել գետին։ Տեսել եք, ռակ լսած կա, ռուսերեն են շատ հնչում։ Այդ ձեզ Իմ ախպերը պահում է։ Ահա, դե հեսա դուք իմ նայեք, նայեք, չէ, չեք վախենում, որովհետև Նարեկը բաց չթողել, մոտ բերել է Նարեկ։ Ձեզ ոչ մեկ չի ասում, դիպչեք, մի վախեցիք։ Հաստատ չի։ Մի քիչ մոտեցի։ Նարեկն է բերել։ Պահում է, Նարեկը պահում է խեցգետին, երեքն էլ լավ վիճակում են, այս վիճակում Ինչ եք կերակրում։ Մամա։ Ինքնասնմամբ է զբաղված։ Այսինքն, այսպես ջրի միջի ավելորդ կուտակվածներն էլ ենք սնվում են և փորձում ենք տեսնենք մաքրում ա, չի մաքրում, փորձարկումներ ենք անում Նարեկի։ Ինչ որոշեցինք, որ ձեզ կնվիրենք այս ծաղիկը, հիմա Արեգը ձեզ նվիրում է ու անունն էլ ինքն է հիշում։ Անունը ֆիլոդենդրոն է։ Փորձում եք հիշել, ֆիլոդենդրոն։ Ցրեք, ով է վերջին, ով է պատասխանատվություն կրում։ Սիրով ենք տվել, որ դուք էլ սիրով պահեք, մեծացնեք ու դարձնեք իրան շատ սիրուն մեծ ծաղիկությամբ տեսնենք ձեր դպրոցը։ Մենք կգանք անպայման ձեր դպրոց։ Անպայման մենք ձեզ կսպասենք, ընկեր Շուշան։ Տեսություն, կհանդիպենք, հա, մենք էլի։ Այո։ Հաջողություն, երեխեք ջան։ Դե գնացեք, լավ կնայեք ծառերը։